Բարի օր։ Երկրորդումն օրինաց գրքում մեր Տերը այսօր խոսում է մեզ հետ լիության մասին եւ ասում է, երբ քո մոտ ամեն ինչ լավ լինի, երբ ունեցվածքդ ու բարեկեցությունդ բավարար լինեն, մի մոռացիր Աստծուն եւ հիշիր, որ Տերն է քեզ տվել այս ամենը։ Ուրեմն, սիրելիներ, մենք շատ հաճախ մեր լիության պահերին մոռանում ենք Աստծո շնորհը եւ մտածում ենք, որ այն ամենը, ինչ մենք ունենք, առողջությունը, բարեկեցությունը, նյութական մեր բոլոր նվաճումներն ու հասարակական դիրքը, դա մեր շնորհն է, մեր ջանքի արդյունքը, բայց մեր Տերը գալիս է մեզ ասելու, որ միայն ակնառու բարիքները չեն, որ փրկում են մեզ, այլ նաև այն բաները, որ ընդունված է վատը համարել, կլինի դա հիվանդություն, կլինի աղքատություն, կլինի տարբեր խնդիրներ եւ դժվարություններ մեր կյանքում, որովհետեւ այս կյանքի իմաստը ոչ թե այն բարեկեցիկ եւ ճոխության մեջ ապրելն է, եւ կյանքի հաջողությունը բնավ շատ ունեցվածքի մեջ չէ, այլ հավիտենական կյանքը ժառանգելու մեջ։ Եւ մեր Տեր Հիսուս Քրիստոս մեզնից յուրաքանչյուրին տալիս է այն ճանապարհը, որով մենք կարող ենք ժառանգել հավիտենական կյանքը։